Վեմ ձայնադարան Հարգելուն կնդիրներ Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հայելի հաղորդաշարից Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, եթերում հայելի հաղորդաշարն է, խոսափողի մոտ է լրագրող Լիլիթ Ավագյանը։ Զորավար Անդրանիկի քարտուղար ու գրագիր Եղիշեկ Խաջունու օրագիրը տպագրվել է 1921 թվականին Բոստոնում Զորավար Անդրանիկ հայկական առանձին հարվածող զորամասը խորագրով։ Օրերս այն վերահրատարակել է լրագրող հայկական ուսումնասիրությունների անի հիմնադրամի համակարգող Թաթուլ Հակոբյանի խմբագրմամբ։ Թաթուլն այսօր մեր տաղավարում է, շնորհակալություն նախ հրավերս ընդունելու համար։ Անդրանիկ Օզանյանին, ինչպես նաև հայ քաղաքական ու ռազմական գործիչներին, որպես կանոն հիշում ենք հատվածաբար, նա այս հայտ պահին քաղաքական ինչ իրավիճակ է, ում անունն է ավելի այսպես տակարկանդակների նման պահանջվող։ Այսպես մեկ կենտրոնանում են Գարեգին Նժդեհի վրա, մեկ առաջին հանրապետության ղեկավարների վրա եւ հիմա արդեն մեր սեղանին է այս գիրքը Զորավար Անդրանիկի մասին։ Ասացեք խնդրեմ, ինչով է պայմանավորված արդեն հրատարակված գիրքը վերահրատարակելու ցանկությունը եւ կցանկանայի նաեւ մի քանի խոսք անպայման Զորավար Անդրանիկի քարտուղարի մասին, ով հեղինակն է ըստ էության այս գրքի։ Շնորհակալություն Լիլիթ, ասեմ, որ այս գրքին ես ծանոթացա, երբ որ գրում էի իմ երկու գրքերը, Ղարաբաղյան Արցախյան օրագիրն ու հայերի եւ թուրքերի այդ երկու հատորները, ես բնականաբար այդ գրքերը գրելու ժամանակ շատ ծով գրականություն էի կարդում, հավաքում, եւ երբ որ կարդացի Խաջունու այս գիրքը, որը այն ժամանակ աշխատում է Ազգ թերթում, ես մի կողմ դրեցի եւ ասացի, որ այս գիրքը չպիտի այսպես մնա, այս գիրքը արժանի է, որպեսզի նորմալ ձևով վերահրատարակվի եւ ժամանակները եկան որևէ քաղաքական ենթատեքստ չկա հրապարակման հետ կապված, նաև ասեմ, որ պատահական է գրեթե համընկնումը, որ այս տարի նշվում է 150-ամյակը, կարող է այնպես լինել, որ անցյալ տարի տպեի, պարզապես զուտ համընկավ, բայց քանի որ համընկավ, ես դա նվիրեցի նաև Զորավարի 150-ամյակին, ես ընդհանրապես լրագրության մեջ հետևյալ սկզբունքը ունեմ, հիշեցնել այն, ինչ հիշելը ձեռնտու չէ։ Գիտեք, պատմության ընթացքում շատ բաներ են տեղի ունենում, որոնք քաղաքական նպատակահարմարությունից ելնելով օրվա իշխանությունը կամ, չգիտեմ, պատմաբանները, ակադեմիական շրջանակները չեն ուզում, որ այդ մասին խոսվի, շատ գրվի, կամ ուզում են, որ խոսվի եւ գրվի, եւ Անդրանիկի մասին այս գիրքը շատ կարեւոր համարեցի մի քանի պատճառներով, նախ առաջին, որ սա ի վերջո Անդրանիկն է, ով 1 տարի ապրել է, եղել է Հայաստանի առաջին հանրապետությունում եւ այդպես էլ չի մտել Երևան, նա խռովել էր դաշնակցությունից, նա դավաճանություն էր համարում դաշնակցության եւ Օսմանյան կայսրության միջև կնքված բարեկամության եւ հաշտության պայմանագիրը 18 թվականի հունիս 4-ին Բաթումում եւ փաստորեն ստեղծվեց առաջին հանրապետություն եւ Անդրանիկն ասում էր, որ սա թուրքի ձեռքով ստեղծված հանրապետություն է։ Այսինքն, բայց նա, եթե չեմ սխալվում, դաշնակցությունից Զորավար Անդրանիկը դուրս եկավ 17 թվականին։ Հա, բան չունեմ ասելու, դուրս էր եկել, իր հակասությունը կար, բայց իր մոտ այնքան մեծ էր թուրքերի նկատմամբ այդ ատելությունը, Թուրքի այդ կռիվ ունենալ այդ բանը, որ նա համարում էր, որ հանրապետությունը ստեղծել է թուրքերի ձեռքով, հասկանում եք, եւ որոշեցի այս գիրքը հրատարակել, որովհետեւ Անդրանիկի մասին բազմաթիվ գրքեր են գրվել, բայց սա այն գիրքն է, որը նախ նրա հայաստանյան օրագիրն է, եւ նաեւ սա մի գիրք է, որը չի ենթարկվել քաղաքական ցենզուրայի, նպատակահարմարության, կոնյուկտուրայի։ Ես ձեզ ասեմ ավելին, ես կարծում եմ, որ Եղիշեկ Խաջունին շատ ազնիվ մարդ է, որտեղ հիմա 100 տարի անց մոտավորապես, երբ որ դուք կարդաք այդ գիրքը, կտեսնեք բաներ, որոնք ընդդեմ Անդրանիկի են խոսում, բայց հենց գրողի, օրագիր գրողի արժեքը հենց դա է, որ չկեղծի պատմությունը, տա այնպես ինչպես որ կա, հումնյութ ապագա պատմաբանների համար։ Ես շատ հաճախ օգտագործում եմ լենինացում բառը, հա, լենինացնում էինք սովետական միության ժամանակ արձաններ էինք կառուցում, հետո այդ արձանները հանեցինք։ Հիմա մեկ այլ Զորավարի արձաններ ենք բարձրացնում, չգիտեմ, այդ արձանները մնալու են թե չեն մնալու։ Համենայն դեպս, ես համարում եմ, որ սա կարևոր գիրք է, որը պիտի վերահրատարակվեր, որպեսզի այս գրքի մասին մեր պատմաբանները շատերը նույնիսկ չգիտեն մեր պատմաբանի եւ հասարակությունը Թաթուլ, ով է Եղիշեկ Խաջունին։ Ով է Եղիշեկ Խաջունին։ Եղիշեկ Խաջունին պոլսա հայ մտավորական է, մտավորական ընտանիքից է, որի բարեկամներից մեկը այն 250 հայ մտավորականների շարքում էր, ով 15 ապրիլ 24-ին նստեցվեց Հայդար Փաշա կայարանից գնաց եւ ուղարկվեց մահվան ճամփորդության։ Այսինքն մեր մտավորականից, այսինքն իրենց ընտանիքը բավականին հայտնի
Անդրանիկի ընտանիք է։ Քաջունին բավական երիտասարդ էր այդ ժամանակ, երբ որ Անդրանիկի հետ էր, եւ նա ավարտել էր Պոլսի կենտրոնականը կամ կենտրոնական, ինչպես մենք կասենք, ու կենտրոնականը շատ հայտնի իհարկե հաստատություն էր, մարդ էր, որին Անդրանիկը անվերապահորեն վստահում էր, նրա հաշվապահն էր, նրա գրագիրն էր, նրա քարտուղարն էր, նրա ամեն ինչն էր։ Եթե այսօրագիրը գրվել է անձնական ցանկությամբ, թե Անդրանիկի խնդրանքով, Գիտեք, ես չեմ կարող ասել, որտեվ այդպես ուղակի բան չկա, կարծում եմ Անդրանիկի ցուցումով է գրվել, բայց զգացվում է, որ Անդրանիկը այդքան էլ չի միջամտել, այսինքն այն ժամանակ, երբ որ 1918-ին ընկավ Էրզրումը, ի վերջո Անդրանիկը պետք է հիշենք, որ Էրզրումի բերդապահն էր, նրան էր վստահված եւ այսինքն ռուսները երբ որ հեռացան եւ թուրքերի դեպի արևելյան Հայաստան շարժվելու այն ճանապարհը բաց էր մնացել, թուրքերը մեկը մյուսի ետևից գրավեցին Էրզրումը, Կարս եւ Անդրանիկը այսպես նահանջով եկավ հասավ մինչև Գյումրի։ Դա 1918-ի գարունն էր։ Եկավ Գյումրի իր արևմտահայ հայդուկներով, իր զինվորներով, ինչպես նաեւ արևմտահայ գաղթականության հետ։ Եվ ահա 1918 թվականին Գյումրիում ձևավորվում է այս զորամասը, կազմված գրեթե բացառապես արևմտահայ զինվորներից։ Եվ Անդրանիկը այս զինվորների եւ այս գաղթականության հետ գրքում նշված է 20,000, բայց այլ աղբյուրներում ավելի մեծ թիվ է նշում, անցել են, ուղղակի չեք պատկերացնի ինչ ճանապարհ, հարյուրավոր կիլոմետրեր ոտքով, այսինքն եթե կարճ ասեմ հետեւյալ ճանապարհը, Գյումրի, ես օգտագործում եմ այսօրվա անվանումները, որտեղ այն ժամանակ Գյումրի չէր, Ալեքսանդրապոլ էր, Գյումրի, Տաշիր, Ստեփանավան, Դսեղ, այնտեղ հանդիպում Հովանես Թումանյանի հետ, Դիլիջան, Սևանի ափ, Գավառ, այսինքն նոր Բայազեդ, հետո Սելիմով Վարդենյաց լեռներով իջնում է դեպի Վայոց ձոր, շարունակում է դեպի Նախիջևան, անցնում է Արաքսը, եւ հիմա հարց կարող է առաջանալ, Անդրանիկը էս ինչ էր անում։ Չէ՞ որ ստեղծվել էր Առաջին Հանրապետությունը, ուր էր գնում։ Անդրանիկը, ինչպես նշեցի, չէր ընդունում Հայաստանի Առաջին Հանրապետությունը, համարում էր, որ սա թուրքի ձեռքով ստեղծված է եւ դաշնակցական ղեկավարության հորդորները նրան, որ Անդրանիկ մնա, ստեղծվել է հանրապետություն եւ մնա մեզ հետ, Անդրանիկը այդպես էլ չմնաց եւ նա հայտարարեց, որ ինքը պետք է գնա եւ իր կռիվը շարունակի Թուրքի դեմ, իր դաշնակիցների հետ։ Եթե այսօր մեր անվերապահ դաշնակիցները ռուսներն են, նու լավ է, թեված սա մի կողմ եմ դնում, ինձ թվում է, որ վատ է, որտեղ այն ինչ որ անվերապահ է, սա վատ է։ Այն ժամանակ էլ Հայաստանի ու հայերի անվերապահ դաշնակիցները բրիտանացիներն էին, որոնք տնօրինում էին այս տարածաշրջանում եւ Անդրանիկը հայտարարեց, որ ինքը գնալու է իր դաշնակից բրիտանացիների մոտ եւ Բաղդադ եւ այնտեղից շարունակելու է կռիվը թուրքերի դեմ։ Եվ ահա նա թողել էր հանրապետություն եւ իր այդ 1500-անոց զորքի հետ եւ այդ գաղթականության հետ, որ իրենից չէր բաժանում, ասում էր Անդրանիկ ուր գնա մենք կգնանք։ Այսինքն այդպես սայլերով, ձիերով, ոտքով այդ ճանապարհը անցան Արաքսը, այնտեղ հանդիպեցին թուրքական զորքերին, պարտվեցին, մոտ 70 զոհ տվեց Անդրանիկը, այս ամեն ինչը մանրամասն գրքի մեջ կա, օրագրության մեջ կա, հետ նահանջեց եւ եկավ Նախիջևան եւ հաստատվեց Նախիջևանի հայկական գյուղերում։ Իդեպ, մի շատ հետաքրքիր բան կա, այդ գյուղերից մեկը Կզնուտն էր, որտեղ ծնվել է Գարեգին Նժդեհը։ Եվ զարմանալիորեն Նժդեհի մասին ոչ մի բառ չկա գրված։ Ես չգիտեմ թե ինչու չկա գրված։ Եվ այն ժամանակ, երբ որ Անդրանիկը չգիտեր ինչ անել, այդ ժամանակ Արցախից գալիս են ազգային խորհրդի պատվիրակներ եւ ասում Անդրանիկին, որ արի մեզ օգնի, որովհետև թուրքերը Նուրի Փաշան հարձակվել է Շուշիի վրա, Գանձակի վրա եւ արի մեզ օգնի եւ Անդրանիկը համաձայնվեց եւ այդ պայմաններում էր, որ արդեն Անդրանիկը Նախիջևանից արդեն Քաջարանի վրայով, Կապանով, Հալիձորով, Տաթևի ձորով եկավ Գորիս եւ սկսեց իր չավարտված արշավանքը դեպի Շուշի։ Եթե չեմ սխալվում, Անդրանիկի եւ Գարեգին Նժդեհի կապը ավելի վաղ դեռևս 12-13 թվականներին նրանք միավորվեցին եւ վարչք կազմակերպեցին եւ մասնակցեցին Բուլղարիայի զորքի կազմում Բալկանյան պատերազմին։ Շատ հետաքրքրական է, որ որևէ տվյալ չկա այդ մասին եւ նաեւ հետաքրքրական է եւ սա էլ մեր պատմության կարծում եմ տաբու շրջաններից է, թե այն ժամանակ, երբ որ Անդրանիկը Նախիջևանում էր, եւ այն ժամանակ, որ թուրքերը փաստորեն գրավում էին Նախիջևանը, որտեղ Նախիջևանը վիճելի կարգավիճակ դեռևս ուներ, ուր էր Գարեգին Նժդեհը։ Եվ պարզվում է, որ այդ ժամանակ Գարեգին Նժդեհը ոնց որ թե Երևանում էր։
Սա էլ մեր պատմության շրջաններից է, որ պետք է լույս սփռել, ինչ էր անում Երևանում, ինչու Նախիջևանում չէր։ Եվ հետո նաև Զանգեզուրի այսպես պաշտպանության հարցում մենք դարձյալ թերևս Գայագին Նժդեհին ենք միայն կենտրոնում տեսնում, սակայն նույն Զանգեզուրի պաշտպանության հարցում նաև Անդրանիկը մեծ ավանդուն էր եւ ես հիշում եմ պատմական այն անցքը, այն միջադեպը, երբ Հայաստանի առաջին հանրապետության ղեկավարները ցանկանում էին թուրքական կառավարության հետ բանակցելու համար սեղան նստել եւ այնտեղից հնչեց պատասխան, որ մենք ձեզ չենք ճանաչում, մեզ համար բավական է միայն Անդրանիկի կարծիքը, քանի որ նա է այսպես տնօրինում Տեսեք, ես որևիցե կերպ չեմ կարող արդարացնել Անդրանիկի օրինակ ասենք Սարդարապատում, Բաշաբարանում կամ Ղարաքիլիսայում չկռվելը։ Որևիցե տրամաբանություն ես չեմ տեսնում եւ չեմ հասկանում թե ինչու Անդրանիկը այդ խիզախ մարդը, որը Թուրքի հետ կռիվ ուներ, որը կռվել էր եւ ամբողջ կյանքում կռվել էր, ինչու չկռվեց այնտեղ։ Ես կարող եմ ենթադրել, որ նա հակասություններ ուներ Դաշնակցության հետ, բայց սա որևիցե ձևով չի կարող մեղմացնել եւ սրանով նաեւ ես իհարկե չեմ ուզում նսեմացնել Անդրանիկի փառքը, նրա համաժողովրդական սերը, բայց մենք հետազոտողներս իրավունք ունենք այդ հարցերը բարձրացնելու, բայց կոռեկտորեն առանց քաղաքական որևէ բանից ելնելով, հա, ասենք որևէ կուսակցական կամ այլ նկատառումներից ելնելով։ Վերադառնալով նրա դերակատարությանը շատ ճիշտ նշեցիք, որ նշվում է միայն Գարեգին Նժդեհի անունը, մինչդեռ նախքան Գարեգին Նժդեհի Զանգեզուրում հայտնվելը բավականին երկար ժամանակ միակ ռազմական ուժը Անդրանիկն էր, որը մոտ 6 ամիս Գորիսում էր նստած, Սյունյաց լեռներում էր եւ ես ձեզ ասեմ, բրիտանացիները որոշել էին նաեւ Զանգեզուրը Արցախի հետ միասին կցել Ադրբեջանին, որտեղ նրանք նշանակել էին նահանգապետ, բայց հենց Անդրանիկի ներկայությունը դարձավ պատճառ, որ նրանք հրաժարվեցին իրենց այդ գաղափարից եւ որոշեցին, որ չէ, Զանգեզուրը դժվար է կցել Ադրբեջանին։ Ես կարծում եմ, եթե չլիներ Անդրանիկի ներկայությունը այդ 6 ամիսներին, բրիտանացիները ինչպես Արցախը, այնպես էլ չնայած Արցախի վերջո ռուսները կցեցին, բայց բրիտանացիներն էին դա ուզում մինչև այդ, նաեւ Զանգեզուրը կկցեին Ադրբեջանին։ Եվ նաև ասեմ, որ այստեղ չի գնահատվում Միասնիկյանի կատարած շատ կարևոր գործը Զանգեզուրը հայկական պահելու համար։ Ես ենթադրում եմ ինչու, որովհետև այսօր իշխող կուսակցության գաղափարական հենքում դրված է նժդեհականությունը եւ շատ դեպքերում նժդեհը ինչ որ իմաստով շատ ֆետիշացվում է եւ ոչ մի ձևով շատ պատմաբանների թույլ չի տալիս պատմությանը նայել ոչ թե որպես ռոպագանդայի գործիք, այլ որպես գիտություն, որպես իրադարձություն։ Իմ համար պատմությունը դա իրադարձությունների շարք է եւ ոչ մի կերպ ես չեմ կարող դրա մեջ դնել կուսակցական կամ ինչ-որ կոնյուկտուրային մի որևէ դետալ։ Միասնիկյանի անունը հիշատակեցիք եւ ես զուտ իհարկե կոնտեքստից դուրս մեր զրույցի հիշեցի թե ինչ այսպես ջերմությամբ եւ ինչ ազնվիրությամբ էր նա փորձում գումար հայթայթել եւ Չարենցին Եղիշե Չարենցին ուղարկել Եվրոպա, որ տեսնելով որ նա տաղանդավոր մեկն է, որպեսզի այնտեղ նա աշխարհ տեսնի, աշխարհայացքը լայնացնի եւ վերադառնա հայրենիք եւ ստեղծագործի։ Այսինքն իրոք մենք բոլոր քաղաքական գործիչներին նայում ենք պատմական այս կամ այն կտրվածքի շահեկանությունից։ Դուք ասեցիք մի բան, ես հիմա մեկ ուրիշ բան նշեմ, որը ցույց է տալիս թե ով էր իսկական Անդրանիկը։ Ճիշտ է, Անդրանիկը կռիվ ուներ նաև Դաշնակցության հետ։ Նա չէր ընդունում նրանց գաղափարախոսությունը, բայց դուք գիտեք Ռոստոմին, որը Դաշնակցության 3 հայրերի, այսինքն Ռոստոմը Դաշնակցությունը ինքն էր, չէ՞։ Ուրեմն Ռոստոմը 1919 թվականին մահացել էր։ Այն ժամանակ, երբ որ Անդրանիկը արդեն վերադարձել էր Էշմիածին, զենքերը հանձնում էր ամենայն հայոց կաթողիկոս Սուրենյանց 5-րդին եւ լքում էր Հայաստանը, եւ նրա մոտ որոշակի գումար կար, որը տվել էին անգլիացիները։ Ու պատկերացնում եք, իրեն համարելով Դաշնակցության հետ թշնամի, ինքը այդ գումարից գումար հատկացրեց Ռոստոմի ընտանիքին։ Այսինքն սրանք մարդկային պահեր են նաև եւ մենք իրոք պատմությանը պետք է իր ամբողջական այս ընթացքի մեջ նայենք եւ ոչ թե քաղաքական ինչ որ բանով։ Գիտեք, դարձյալ ես ուղղակի ստիպված եմ, բայց մեծ ցանկություն եմ վերադառնալ արդեն 5-րդ դար, զուտ այս կոնտեքստում, երբ ավարայրի ճակատամարտից ենք խոսում, այնտեղ շատ հստակ ձևակերպում ունենք Վասակ Սյունին դավաճանը, Վարդան Մամիկոնյանը հաղթող, սակայն դարձյալ պատմագիտական շատ հստակ փաստ կա, երբ վերադառնում են Տիզբոնից, Վարդան Մամիկոնյանը հիասթափված իր ողջ Գերդաստանը վերցնում է եւ ցանկանում գնալ Բյուզանդիա, սակայն նրան պահողը Հայաստանում հետ պահողը Վասակ Սյունին էր եւ ինչպես այն ժամանակ ենք պատմությունը շատ դիտարկում դարձյալ կոնյուկտուրայից, այնպես էլ հիմա
հիմա եւ նաեւ առաջին հանրապետության շրջանում Թաթուլ ասացեք խնդրեմ դուք այս գիրքը կազմելիս օգտվել եք Անդրանիկ Զորավարի գրագրի օրագրից եւ այնտեղ նշված է Անդրանիկը ինչպես որ է ասացեք խնդրեմ ինչպես տեսակ նրան այն կտրվածքում որ նա ի վերջո նեղացավ իր հայրենիքից այսինքն ինչ պատճառներ տեսակ ըստ օրագրի Ըստ օրագրի պատճառները շատ հստակ են, որովհետև Անդրանիկը նախ կար մի գաղափարական կամ ինչպես ասեմ աշխարհընկալման խնդիր, որը մենք պետք է ճիշտ հասկանանք։ Այդ խնդիրը ցավոք այսօր էլ կա։ Նայեք, ընդհանրապես արևմտահայությունը ոչ մի կերպ չէր հասկանում, որ ինչպես է հնարավոր ռուսական Հայաստանում ունենալ անկախ հանրապետություն, երբ իրենք պայքարում էին արևմտյան Հայաստանի անկախության համար կամ ինքնավարության համար, հա։ Այսինքն Հայաստանի առաջին հանրապետության ծնունդը նրանց համար շատ մի զարմանալի բան էր եւ նաեւ շատերը չէին հասկանում, այս ինչ հանրապետություն է։ Այդ հանրապետությանը շատերը տալիս էին Արարատյան հանրապետություն անունը, Երևանյան հանրապետություն անունը, այսինքն շատ հստակ է, որ ինչպես անգամ այսօր էլ շատ սփյուռքահայեր մտածում են, որ ի վերջո իրական Հայաստանը արևմտա Հայաստանն է։ Որը չկա, գիտեք ինչ կա, ես էլ շատ բան եմ ուզում էլի, բայց բերեք փայփայենք, կառուցենք սարքենք, շինենք, կարգին երկիր դարձնենք այն ինչ որ ունենք, հա, մեր սրտերում, մեր հոգիներում պահենք այդ երազանքը, բայց երազանքով չկառուցենք, էլի հայրենիքը, այն ինչ որ ունենք, սա կառուցենք։ Նույնը նաև Անդրանիկի դեպքում էր։ Երկրորդը որ կար, դա այն էր, որ Անդրանիկը համարում էր, որ Առաջին հանրապետությունը ստեղծվել է թուրքի ձեռքով։ Ինչ նկատի ուներ Անդրանիկը։ Նկատի ուներ այն, որ 1918 թվականին, երբ որ փաստորեն քայքայվեց Անդրկովկասյան Սեյմը, 3 հանրապետությունները հռչակվեցին փաստորեն, ով էր այս ամեն ինչի ճարտարապետը, բնականաբար Օսմանյան կայսրությունն էր, որը ապրում էր, որը ագոնիայի մեջ էր, որը, այսինքն հոգեվարքի մեջ էր, բայց որը նաև կարողացավ ի վերջո ռուսների հեռանալուց հետո Կովկասում իր ձեռքը դնել։ Եվ պատահական չէ, որ 1918-ին առաջինը Հայաստանի Հանրապետությունը ճանաչեց հենց Օսմանյան կայսրությունը։ Եվ երբ որ հայկական պատվիրակությունը կազմված երկու դաշնակցականներից եւ մեկ ժողովրդականից, այսինքն Խատիսյան Քաջազնունի եւ Բաբաջանյան գնացին եւ Բաթումում հաշտության եւ բարեկամության պայմանագիր ստորագրեցին թուրքերի հետ, սա Անդրանիկի համար սա վերջն էր, ասում են ինչպես կարելի է նման բան անել։ Հիմնական խնդիրը սա էր, որ Անդրանիկը ոչ մի ձևով չէր հանդուրժում, բայց զուտ ես որպես հետազոտողի իմ դիտանկյունից երբ որ նայում եմ, ես կարծում եմ, որ Դաշնակցությունը իր այդ քայլով կատարել է իր 120 քանիամյա գործունեության ամենաճակատագրական, ամենավտանգավոր, ամենավոչ պոպուլյար, բայց ամենաճիշտ քայլը, որտեվ եթե ինքը չստորագրեր այդ համաձայնագիրը Թուրքի հետ, մենք կարող ենք նաև Հայաստան չունենալ։ Մենք այս հայկական գավառները կարող էին մաս կազմել ինչպես այլ գավառներ Վրաստանին կամ Ադրբեջանին։ Ես սա շատ եմ գնահատում եւ այն ժամանակ էլ նույնիսկ Դաշնակցության ներսում կային մարդիկ, ովքեր Դաշնակցության այդ քայլը համարեցին դավաճանություն։ Ինչպես ասեք Սերժ Սարգսյանի այս ֆուտբոլային դիվանագիտությունն էին, չէ՞ համարում։ Իհարկե ուրիշ են հանգամանքները, բայց այնուամենայնիվ ես հերվից երբ որ նայում եմ, ես կարծում եմ, որ Դաշնակցությունը կատարել է շատ ճիշտ քայլ եւ շատ ճիշտ է արել։ Թաթուլ, մեր զրույցի սկզբում նկատեցիք, որ ձեր աշխատանքները, գրքերը, որոնք հրատարակել եք, ընդդեմ տվյալ իրավիճակի են, այսինքն հրատարակում եք մի բան, որը այդ պահին ամենևին հարմար չէ։ Ինչով հարմար չէ այսօր այս գրքի հրատարակումը։ Դե գիտեք ինչով ես չի ասի որ այս գրքի մեջ շատ էսպես բաներ կա որ տաբուներ է ջարդում չէ այդպես չի բայց նաև այս գրքի մեջ Անդրանիկը ներկայանում է որպես շատ պարզ հասարակ մարդ որը ուներ թուլություններ, որը ուներ հերոսություններ, որը անսահման սեր էր վայելում հասարակ ժողովրդի մեջ, որը օրինակ Գորիսում իր զորքի համար ժողովրդից եզներն էր խալում։ Հասկանում եք, ես այս քանի օր երբ որ Գորիսում նաև շնորհանդես էի անում, ես գորիսցիներին ասացի, որ գիտեք, որ այս գրքի մեջ Անդրանիկը գորիսցիներից շատ դժգոհ է եւ շատ գոհ է սիսյանցիներից, որովհետեւ գորիսցիները Անդրանիկի զորքին եւ այդ թշվառ գաղթականությանը հաց
ցորեն չէիք տալիս, իսկ սիսյանցիները տալիս էին, գորիսցիներն ասցին դե մենք էլ Անդրանիկից ենք դժգոհ, որտեղ մեր պապերը պատմում որ Անդրանիկն եկել էր եւ մեր եզներն էր մեր ձեռից խլում։ Այսինքն այս գիրքը ենթարկված չէ հերոսացման, ենթարկված չէ քաղաքական որևէ ուժի համար հարմարության։ Այս գիրքը այն է ինչ որ մենք կանք, այն է ինչ որ մենք ապրել ենք, այն է ինչ որ Հայաստանի առաջին հանրապետությունն է ունեցել։ Ուզում եմ ասել, որ ինչ որ ֆանտաստիկ շատ հետաքրքիր բաներ չկան, բայց այս ժանրը, օրագրության ժանրը, ականատեսի հուշերը, երբ որ դրանք դեռևս կուսակցականացված, խեղաթյուրված եւ այլ բաների ենթարկված չեն, սրանք շատ գնահատելի են եւ շատ հում նյութ են լավ հետազոտողների համար, ովքեր հետազոտությունները կատարելու ժամանակ իրենց առաջ չեն դնում քաղաքական խնդիր։ Այս գիրքը այդ մարդկանց համար է։ Մենք թե մեր պատմության, թե գրականության մեջ ունենք կարծես թե մի թուլություն եւ ոչ միայն հերոսացնել, այլ տվյալ հերոսին ֆետիշացնել եւ որպես կանոն մեր հերոսները հաց չեն ուտում, այսպես չեն կենցաղով չեն ապրում, թևերով երկնքում հրեշտակներ են։ Հետաքրքիր է թե զորավար Անդրանիկը ինչ թուլություններ ուներ որպես մարդ։ Որպես մարդ այս օրագրությունը խմբագրելու ժամանակ ես հասկացա, որ ինքը շատ արդար էր, հատկապես ամենա բան խավի նկատմամբ։ Այսինքն ամենաաղքատ ընչազուր խեղճ մարդկանց նկատմամբ ինքը շատ հոգատար էր եւ ինքը հարուստներին նաեւ չէր սիրում։ Ինքը արդարադատություն էր իրականացնում։ Օրինակ գրքում մի դեպք կա, որին վրա շատ ուժեղ ազդեցություն թողեց, ուրեմն Անդրանիկի զորքի 1500-անոց զորք է եւ այդ զորքի երկու զինվորներ երրորդ զինվորի ձիուն տիրանալու համար նրան խեղտամահ են արել գիշերը։ Եվ Անգեղակոտ գյուղում Անդրանիկը իրականացնում է արդարադատություն։ Այնտեղ տեղի ունենում դատավարություն եւ իր երկու զինվորները դատապարտվում են մահապատժի եւ գնդակահարվում են։ Ահա այսպիսին էր Անդրանիկը։ Հիմա սա կարող ենք համարել արդարադատություն կամ դաժանություն, ինչ ուզում եք անվանեք, բայց սա եղել է։ Սա մեր դատաստան գուցե։ Չգիտեմ։ Սա մեր պատմության մասն է կազմում, կամ օրինակ տամ, ասենք Անդրանիկի զինվորները, դե այդ ճանապարհը, որ նրանք անցնում էին, շատ դժվար ճանապարհ էր, շատ հյուծիչ ճանապարհ էր, սով էր, առաջին հանրապետություն գիտեք ուտելիք չկար եւ առաջին հանրապետության առաջին 1 տարվա ընթացքում ամեն 5-րդ մարդը մահացավ կամ սովից կամ հիվանդությունից 180,000 մարդ եւ այդ ժամանակ Անդրանիկը իր 1500-անոց զորքով եւ գաղթականությամբ այդ հանրապետությունում էր։ Այդտեղ պահեր կան նկարագրում է թե ինչպես զինվորներից մեկը երկուսը մահանում են եւ նրանց թաղում են, ինչպես են զորքը հիվանդանում եւ փողոցներում ուղղակի այդ փորացավից գալարված ընկնում, շատ հուզիչ են այս ամեն այս նկարագրությունները եւ ես կարծում եմ, որ սա առաջի հանրապետության շրջանը լուսավորող կարևոր աղբյուրներից մեկն է եւ իդեպ ասեմ, որ կոթողային աշխատության հեղինակը առաջին հանրապետության Ռիչարդ Հովհաննիսյան, որը գրել է Քառահատորյակը Հայաստանի Հանրապետություն վերնագրով, իհարկե Եղիշե Քաջունի օրագրից բավականին օգտվել է։ Թաթուլ, ասացեք, խնդրեմ, արդյոք դուք նկատել եք այսպիսի օրինաչափություն Հայաստանի պատմության ողջ ընթացքում, երբ ամենաճակատագրական պահին, երբ պետք է մեզ օգնության, փրկության հասներ քաղաքական միտքը, դիվանագիտությունը, ճկունությունը, դրա փոխարեն առաջին պլանում եղել են ռազմական գործիչները։ Դե այդպես է, իհարկե, ես կարող եմ, դուք նշեցիք մեկը, ես կարող եմ նշել այլ պահեր, երբ որ իրավամբ ճակատագրական պահերին ռազմական գործիչներն եղել են։ Օրինակ 1918 թվական, երբ որ ստեղծում էր առաջին հանրապետությունը, Սարդարապատում կռվում էին գեներալներ Սիլիկյանը, Արարատյանը, Փիրումյան եղբայրները, Նազարբեկովը, ել չեմ ասում Արամ Մանուկյանին, որը իհարկե ներգործնախարար դարձավ, բայց ինքը կռվի մարդ էր, ինքը վանում էր կռվել կռվի մարդ էր, այսինքն զենքի մարդ էր, ով էր կռվում Բաշաբարանում, դրոն էր կռվում, որը իմ համար սա զուտ իհարկե անձնական է, իմ համար դրոն հայոց պատմության չպարտված զորավարն է եւ նրան ես շատ եմ հավանում որպես կռվող, որպես զորավար։ Այո, մեր ճակատագրական պահերին եւ դա բնական է ինչ որ իմաստով, որովհետեւ երբ որ կռիվ է, երբ որ ճակատագրական պահ է, պետք են նաեւ խելագար, խելահեղ, լավ իմաստով եմ այս բառն օգտագործում, մարդիկ, ովքեր գիտեն, որ մտնում են կռվի մեջ, որտեղ մեռնելու եւ ապրելու հավանականությունը 50-50 է։ Եվ դիվանագետները իմ կարծիքով ես չեմ ուզում նրանց թերագնահատել, բայց այն մարդիկը չեն, որ այդ դերը կատարեն, այսինքն բաներ կա, որ վճռվում է զենքով, ուժով,
հետո է ստաֆետը փոխանցում դիվանագետներին, որոնք կամ վատ են անում գործը կամ շատ վատ են անում, ինչպես մեր պատմության ընթացքում է շատ հաճախ եղել։ Արցախյան պատերազմից հետո մտան ազատամարտիկները ազատագրեցին Շուշին ազատագրեցին մեր տարածքները, սակայն թե ինչ եղավ հետո, արդեն թերևս կգրի մեկը, ով կազմում է այս կամ այն քաղաքական գործի օրագիրը, թեև կասկածում եմ, որ մեր քաղաքական գործիչները նման մարդկանց իրենց կողքին կպահեին։ Թաթուլ, շատ շնորհակալ եմ հետաքրքիր եւ օգտակար զրույցի համար, հարգելի ունկնդիրներ, հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ լույս է տեսել Զորավար Անդրանիկ հայկական առանձին հարվածող զորամասը գրքի խմբագրված տարբերակը իմ գործընկերոջ Թաթուլ Հակոբյանի խմբագրմամբ։ Նայր այսօր մեր իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ ուրբաթ, տեսություն։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հայելի հաղորդաշարից, հեղինակ Լիլիթ Ավագյան։